Արցախի ընտրություններն ու ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները։ Արցախի հանրապետությունում տեղի ունեցող համապետական ընտրությունների վերաբերյալ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների դիրքորոշումը չի փոխվում տարիներ շարունակ։ ԵԱՀԿ Մինսկի խումբը միջազգային միակ կառույցն է, որը միջնորդական առաքելություն է իրականացնում Արցախյան հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացում։ ԵԱՀԿ Մինսկի խմբի 3 համանախագահները, որոնք ներկայացնում են Ռուսաստանը, Ֆրանսիան եւ ԱՄՆ-ն, արձագանքում են հակամարտության կարգավորման համատեքստում նշանակություն ունեցող բոլոր իրադարձություններին, այդ թվում Լեռնային Ղարաբաղի հանրապետությունում պարբերաբար անցկացվող համապետական ընտրություններին։ Որպես կանոն, Արցախում ընտրությունների առիթով ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները հանդես են գալիս հայտարարություններով, որոնցում մշտապես շեշտում են հետևյալ կետերը։ Առաջին. Լեռնային Ղարաբաղի ժողովուրդն իրավունք ունի կազմակերպել իր ներքին հասարակական կարգն ընտրությունների միջոցով։ Երկրորդ. Ընտրությունները որևէ կերպ չեն ազդում հակամարտության կարգավորման գործընթացի վրա։ Երրորդ. ԵԱՀԿ Մինսկի խումբը շեշտում է, որ Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը ճանաչված չէ որպես անկախ ու սուվերեն պետություն։ Նման հայտարարությունները ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները տարածել են ինչպես նախկինում տեղի ունեցած նախագահական ու խորհրդարանական, այնպես էլ վերջերս անցկացված համապետական ընտրությունների կապակցությամբ։ Հարկ է սակայն նշել, որ չնայած ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները հայտարարում են, որ չեն ճանաչում Լեռնային Ղարաբաղի հանրապետության ընտրությունները, այնուամենայնիվ նրանք բազմիցս հանդիպել են Արցախի ընտրված իշխանությունների հետ իրենց տարածաշրջանային այցերի ընթացքում։ Այսինքն, համանախագահները, պահպանելով չեզոքություն Արցախի ընտրությունների վերաբերյալ հայտարարություններում, այնուամենայնիվ ընդունում են ընտրությունների միջոցով իրենց ներքին հասարակական քաղաքական կյանքը կազմակերպելու արցախցիների իրավունքը, եւ այսպես թե այնպես հաշվի են նստում Արցախի ընտրված իշխանությունների հետ։